Was zeichnet er bitte jetzt hin? آداب جان، الان این تاریخ نبوده تی؟ آه این سر بوده تی یه سه تابوتی. لف. لف. آی، رو من هت کار کنی قطعا سادم. آخ بذار. بورانه مسئله. میگه بورن. خنثیر چیکار بذار؟ Բայց մենակ ես նա։ Հա մենակ եմ։ Բայց կապնված ուրա։ Դուրս եկել մանգալում։ Մենակ։ Չէ, ինչ որ մենք հետ գրվում էր ինտերնետով, հետո զանգեց ոնց որ այդ մարդուն, հետո դուրս եկավ։ Չգիտեմ։ Դու սպասի տենամ ուր այդ զանգել նա։ Բայց ինչի՞ է զանգում։ Այդ չէ թե մտ հավայ բանանի խայտերը կրնենք։ Ինգեր իրանամաններին բան չի լինում հավատա։ Ես զարմանում եմ բաբշա հոպարխի միջև հիմա բան չի ասի։ Հա, բայց ինչ ասի։ Դե օրինակ, ինչքան պետքա ձեր տունը մնա։ Բայց գալուց չեն ասել կարելի է գալ, հարմարա, հարմար չի, նորմալ է որ հիմա գանք։ Այդ ամեն ինչով անդերստանդում ես, լավ ման ես տալի, ամեն ինչ անում ես, թակավորի պես պահում ես, բայց վերջում նեղանում են։ Հավատա ես, դա շատ լավ գիտեմ։ Լեո, ինչ ես շուտ եկես ուզում։ Ոյ կներես քուրս, ես ասխալս կուղը։ Գնանք ախպերս։ Հելանք ախպերս։ Նար ջան։ Մերսի շատ կոֆեի համար։ Լավ մնա։ Դու էլ։ Շատ մերսի կոֆեի համար։ Hello, ¿cómo estás? Te necesito solo mi madre. Երեխեք, ինչ է եղել։ Մամ, ճիշտ է։ Ինչ է ասել։ Որ դու ու պապան բաժանվում եք։ Ո՞վ է ձեզ նման հիմարություն ասել։ Պապան։ Ո՞նց պապան ասել։ Մամ, դու մեզ ճիշտ ասա։ Դե գիտեք ո՞նց։ Մեկ-մեկ մեծերը խնդիրներ են ունենում ու այդ խնդիրները լուծելու համար մի ասա։ Եկ խնդիրները լուծելու համար բաժանվում են, հա? Ռաֆի։ Մամ, մենք հետ չենք ընդնում, այդ ճիշտ չի։ Կլինի տանը խոսենք։ Չէ, ուզած ճանապարհին մտածես ինչ ես ասելու մեզ։ Ռաֆի։ Մենք հետ տանը չենք ուզում ապրենք։ Մամ, Ռաֆին ճիշտ ասում, եթե պապան մեր տան չի մնալու, դե… Ոչ ես, ոչ պապան չենք ուզում, որ սենց լինի։ Բայց քանի որ արդեն մեզ մի քիչ ժամանակ է պետք, մի փոքր դադար, օքեյ։ Մամ, բայց դուք չեք բաժանվի, չէ՞։ Մեզ մի փոքր ժամանակ է պետք։ Գնանք տուն, հա, տանը կխոսենք։ Գնացինք։
Ջան, բարե դուրս ես տես։ Անայք ջան, ուրախ եմ քեզ տեսնել։ Ամեն օր մտակարարվող թարմ սնունդ, ֆիզիկական վարժություններ, խաղեր, անվճար տրանսպորտային փոխադրում։ Մենք կարող ենք ձեզ օգնել նաև SSI Section 8 Loin կամ փաստաթղթերի ձևակերպման հարցում։ Ձեր անհոգության կազմակերպումը վստահեք մեզ։ Healthy Solutions առողջապահական կենտրոն։ Զանգահարեք, անձամբ կպատասխանեմ ձեր հեռախոսազանգերին։ Healthy Solutions։ Տարեցների խնամքի անփոխարինելի կենտրոն։ Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Փնտրում եք ընտանեկան գողտրիկ անկյուն կամ օջախ, համեցեք նորաբաց Արարատ ռեստորան, ամենօրյա երաժշտություն, նորացված ազգային խոհանոց, 6430 San Fernando Road, Glendale, նախկին Մարան ռեստորան, սպասում ենք ձեզ։ Brand Surgical Institute-ը ներկայացնում է ամենավերջին նոր արարությունը՝ endoscopic intragastric բալոնավորում։ Ավելորդ քաշի ձերբազատում առանց վիրահատական միջամտության, նիհարեցնող դեղահաբերի եւ սպիների, Անժել Սամբելյանի ղեկավարությամբ եւ բարձրակարգ վիրաբույժ Սերգեյ Լյասի գլխավորությամբ մեր մասնագետները կօգնեն կարճ ժամանակում ձերբազատվել ավելորդ քաշից։ Ես պատրաստ եմ օգնել ձեզ։ Գործում է անվճար խորհրդատվություն։ Oasis Restaurant. This is one of the hidden gems located in the heart of the valley. Come by and celebrate your next event at Oasis in Van Nuys. Your birthday party, celebrate your taste buds, or just celebrate life. We also have hookah and watch our ninja chefs cook right in front of you. For the greatest experience, welcome to Oasis Restaurant in Van Nuys. Վերջապես, Glendale Funeral Home-ը եւ Attorney Valley Memorial Park-ը հպարտությամբ տեղեկացնում են, որ երկար աշխատանքներից հետո իր վերջնական տեսքը ստացավ Սանտա Կլարիտայում գտնվող Սարդարապատ հուշահամալիրը։ Հայրենիքիս մի պատար օտարության գրքում։ Այստեղ առաջարկվող հողատարածքները շուկայականից անհամեմատ մատչելի են։ Կան հարցեր, զանգահարեք 818-570-2343 Attorney Valley Memorial Park։ Կարեմա Դավոյին զանգել, տենալ ինչ արեց։ Ինչ է, ինչ արեց։ Բան, տարածք էր ուզում առնել։ Ինչի համար։ Նարեի աղբերս, ուզում ենք մի քիչ Նարեին ուրախ պահենք։ Կարա մի բան ավելի։ Չէ, աղբերս, քո ներկայությամբ ուշադրություններ հերիք։ Դե որ ասում ես, լսին։ Դա ջան։ Ճիշտ եմ նկատել, Նարեն վերջերս տխուր է։ Նարեն հիվանդ է աղբերս։ Ինչ հիվանդ։ Դեո։ Քաղցկեր։ Ինչ։ Հիմա քիմիայի կուրսեր է անցնում։ Ուսանենք, որ լավ կլինի, բայց դե ոչ մեկս էլ չեմ կարա իմանալ ինչ ավարտ կունենա։ Սաղը հույսով սպասում եմ։ Որտե ամեն ինչ անում ենք, որ մի քիչ նենց անենք, որ նարը ծրվի, շատ չմտածի։ Վիճակը մի քիչ թեթևացնի։ Ես ինչ ոդ բան ասիր։ Ես էլ հիմար բաներ եմ մտածում։ Ինչ ասես, բայց մենակ այդ չէ։
Բարև։ Բարև։ Ո՞նց ես։ Լավ։ Ես էլ եմ լավ, մերսի։ Հետ ասեցի ուղակի զգում էի, որ ուզում էիր հարցնել, պրոստը համաչեցիր։ Դենց բան չկա, ընդհանրապես։ Իսկ ինձ թվում ա, որ դենց բան կա։ Ինչի՞ չես գնացել։ Դե, որովհետև զգացի, որ ինձ համար կարևոր մեկին նեղացրել եմ։ Ո՞նց նեղացրել։ Քեզ։ Ես ընդհանրապես չեմ նեղացել։ Ինչի՞ պիտի նեղանայի։ Չես նեղացել, հա՞։ Չէ, ուղղակի ես քեզ որպես ընկեր էլ ջնջեցի իմ կյանքից, այդքան բան։ Ահա, դե ես էլ եմ ասում, էլի։ Հիմա կմնամ ստեղ, որ քեզ բացատրեմ, որ դու սխալես արել, որ ինձ ջնջել ես քո կյանքից։ Իզուր ես մնացել, կարաս գնաս։ Դու ուզում ես, որ ես գնա։ Շատ։ Էլի կգնամ, ես երբեք ստիպողաբար բան չեմ անում։ Ու ինձ հարազատ մարդկանց նեղացրած չեմ թողում։ Այ երբ որ Սկյուռիկի դեմքին էլի ժպիտ գա, այդ ժամանակ կգնամ։ Ուրեմն դու հաստատ չգնացիր։ Որտեղ չես ասում, որ գնամ։ Ուզում եմ։ Բա դե աշխատի այդ ուղությամբ։ Հիմա մոռանում ենք ու նորից ենք սկսում։ Չէ, մենք ոչ մի բան էլ չենք մոռանում։ Ուղղակի ամեն մեկս գնում ենք մեր ճանապարհով։ Ես իմ, դու քո։ Դու այդ հաստատ ես որոշել։ Հաստատ։ Եթե ես հենց հիմա դուրս գամ ստեղից, էլ չեմ գալու։ Պետք էլ չի։ Հաստատ։ Հաստատ։ Ընկերներ ենք։ Չես տալի ձեռդ։ Ես էլ չեմ ուզում կորցնեմ Աշոտիկին, Սկյուռիկ։ Ինքին փոքր աղբերն է։ Արագացեք վազեք լվացվելու։ Մամ, պապային կզանգես։ Ինչի համար։ Որ գա ու խոսանք։ Չէ, պեչի, թող չգա։ Ռաֆի, ես քո հետ խոսում։ Էս ինչ բանա, հիմա պիտի վիճեք, անցեք լվացվելու, արագացեք։ Ես պապային եմ զանգում։ Էմկա, ես քեզ թույլ չեմ տալիս։ Ինչի եմ իր վրա ճգայնացար։ Ռաֆի, դու էլ չսկսես։ Դուրը բաց։ Վաու, բարի երեկո աղջիկ ջան։ Ո՞նց է իմ հրաշքը։ Լավ, ես ինչ լավ տրամադրություն ունեմ։ Հա, այսօր պապայի տրամադրությունը շատ բարձր է։ Շատ լավ, պապցեն։ Որ իմանաս պապատ այսօր ուր էր գնացել։ Իսկ ուր էր գնացել իմ պապան։ Չես հավատա, մի եմ գնա։ Ասեմ։ Ասա։ Օպերա։ Օպերա։ Հա, գնացել եմ, 1000 տարի չէ եղել։ Ու շատ մեծ բավականություն եմ ստացել։ Ես շատ ուրախ եմ, պապցան։ Դակ, բա ես ուրախ տանամարդ չկա։ Ես մենակ եմ։ Աղբերդրետ լիչկը։
Չէ, Լեոն եկավ Հակի հետ, դուրս եկավ, Դավիթն էլ արմատանի չկա։ Բարզա, ու դու մենակ ես մնացել։ Ու ես մենակ եմ։ Պապ։ Ջոն։ Մամա ինչ ես ուզում զանգես։ Մաման զանգեց, բայց հարմար չէր, անջատեցի, չխոսեցի։ Պապ, կնեղանա։ Դե գիտեմ։ Դե գոնե զանգի, որովհետև իմ հետ որ խոսում էր, ուզում էր քո հետ էլ խոսեր։ Նարե ջան, Մրուտ ջան, Օզի ջան, կլինի մի քիչ ուշ զանգի։ Լավ կլինի, հիմա զանգես, պապ։ Ես էլ գնամ մի հատ սուրճ տանեմ, որ երկուսով խմենք։ Համոզեցի։ Դու զանգի մամա։ Cracking Crab. Ծովային ամենահամեղ ուտեստների ռեստորանը իր հյուրընկալ դռներն է բացում ծովամթերքի սիրահարների առաջ։ Cracking Crab. Անկրկնելի կերակուրներ, պատրաստված հմուտ խոհարարների ձեռքով։ Գարեջրի լայն ընտրանի։ Կարճ այցելությունների համար առկա է նաև բար։ Cracking Crab. Դարձրեք ձեր ընտանեկան, գործնական կամ անհատական հանդիպումները անմոռաց։ Cracking Crab. 2256 Honolulu Avenue. Այցելեք, մենք սպասում ենք ձեզ։ Ձեր տան կամ բնակարանի դռներն ու պատուհանները անմխիթար վիճակում են։ Փոք չէ, շուկայի առաջատար Frontier Windows and Doors ընկերությունը ներկայացնում է հատուկ առաջարկ։ Տեղադրեք 10 պատուհան, ընդամենը $3,950, 36 ամիս 0% financing։ Տեղադրելով մեր Vinyl Double and Triple Paint պատուհաններն ու դռները, դուք ձեր բնակարանը կդարձնեք գեղեցիկ և թանկարժեք։ Լաս կխնայեք էլեկտրաէներգիա։ Մինչև որևէ այլ տեղ դիմելը, համեմատեք գները մեզ հետ։ Մենք ընտրեցինք լավագույնը։ Հեռախոս 818-478-0074։ Արիգակտային համակարգերի առաջատար LA Solar Group-ը, ընդլայնելով իր գործունեությունը, այժմ մասնաճյուղ է բացում Las Vegas քաղաքում։ Եվ այսպես, Las Vegas-ի մեր հայրենակիցները արդեն հիմա կարող են առանց ժամանակ և տարածություն հաղթահարելու սկսել իրենց խնայողությունները։ Մոռացեք հոսանքի բիլի մասին LA Solar Group-ի շնորհիվ։ Ոչ մի սպասում հաստատմանը, $0 կանխավճար, $0 միացումների համար։ Նոր տնօրինության Blackjack նպարատոնը սիրով հրավիրում է բոլորին շահավետ գնումների, բազմազան մթերքի լայն տեսականի, տեղում պատրաստվող թարմ և համեղ թփածկաբլիթներ, ինչպես նաև հայկական նաղաշ լավաշ, որը թխվում է հենց տեղում մեր նախնիների պատրաստման եղանակով։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Դուք տուն է գնում։ Դե հայ էլ պտի գնանք, խի դու չես գալի։ Չէ, ես մի ժամով տեղ եմ գնում գամ։ Դու ուր ես այդքան գնում գալի, ես չեմ ջոգում։ Ուր եմ գնում գալի։ Չլի մի բան կա, հա։ Նայած ինչ ես ման գալիս։ Դու ինձ հասկացար։ Ախպերներ, երբ որ բան լինի, մեծ ժամանակ իմանաք, ես էլ լրիվ ուշ թեմա եմ։ Ինչ մոմենտ ա որ։ Ոչ մի, ես սալոնի հետ կապված այդ մը մարդ են ամուղակի։ Վասելիր, այդ սալոնի հետ կապված սաղ պրոբլեմները լուծել ես, սաղ պայմանագրերը կապել ես, էլ բան չկա անելու։ Ես ինչ ա։ Դե աշխատողներ պետք են, չէ։ Էթող նարայի վրա։ Դե պետք ա մի բան առաջարկենք, թե չէ։ Մեզ լրիվ միամիտի տեղադրը։ Ցրում ես աղբերների։ Դե որ բան լինի կիմանաք, էլ ինչ ասեմ հիմա ես ձեզ։ Լսեցիր, չէ։ Լսեցի։ Լավ դե ես հելա, հելո կմնա։ Յանը տավել է։ Դրի։ Ռոբ։ Ինչի։ Այսինքն լացում է։ Լավ եկա։ Այս մինգերը ինչի տրամադություն չունի։ Ռաֆի անցի դասերից սովորելու։ Չեմ ուզում։ Ես քո հետ եմ։ Կլինի ես Ռաֆի հետ խոսեմ։ Կլինի, բայց դրանից ոչինչ չի փոխվի, որովհետև Ռաֆին պիտի դասերը սովորի։ Ասել քեզ։
Ամենից նորմալ էր, ես հիմա կգամ։ Ռաֆի, ի՞նչ ա եղել։ Ասացի, խոսալու հավես չունեմ։ Չեղավ։ Եթե չես ուզում խոսաս, ուրեմն մի բան եղել ա, չէ՞։ Դրա մասին չեմ ուզում խոսամ։ Լավ, լավ, արի ուրիշ բաների մասին խոսանք, կլինի՞։ Օրինակ։ Լիքը խոսալու բաներ կա, օրինակ դու շախմատ ես խաղում, չէ՞։ Հա, բա ոնց։ Ուզում ես քեզ մի քանի այդ բան սովորացնեմ, որ միշտ հաղթես։ Ինչ չի լինում։ Լինում ա, գնա բեր։ Դավջան, Ռոբ, ես քո ավտոն էր։ Հա, ես եմ։ Ինչ գնացել ես, քո աղջիկը տրամարդություն չունի, դու գնանուց հետո նստած լացում ա։ Ասում ես ինչ ա եղել։ Չգիտեմ ինչ ա եղել, բայց ասի դու իմանաս։ Լավ, արի, դու գնա, ես տեղեմ։ Ոնց որ գալիս ա, ապա։ Աչքերը լույս ու խումարը, երեք օրվա լույսի նման, ունքերը կերու կամարը, նուբարի բոյը չինարը, աչքերը լույս ու խումարը, ջան արե ջան, ջան։ Պապ, ինձ մոտ մեծ ցանկություն կա, որ դու ամեն օր գնաս օպերա։ Պապ, հաց չես ուզում ուտես։ Չէ, բալես, լավ կերած եմ։ Պապ, ես տենց էլ չհասկացա, ինչի Աստղիկը էլ չի գալիս մեր տուն։ Չգիտեմ, աղջիկ ջան, անկեղծ ասած ես էլ չգիտեմ։ Մաման էլ տանը չի, որ մտածեմ մամայից անեղացել։ Դու երևի իրեն մի հարմար աշխատանք ապտա, չգիտեմ, բալես։ Երևի։ Դու վաղը ինտերնետում հայտարարություն դուր, մեզ տան աշխատողը պետք։ Պապ, կարողա մի հատ էլ ես խոսեմ հետնոր։ Ինչի համար։ Եթե մարդը նման որոշում է կայացրել, ուրեմն պետք չի հետևից ընկնել, պետք չի համոզել։ Դե ես նման բան չասեցի։ Հա, բալես, պետք չի, դու հայտարարություն դուր։ Նուբար կերթա օրոր շորոր։ Է, աղջիկ ջան, ես չեմ հասկանում, ի՞նչ ես անում ստեղ։ Ի՞նչ են անում, Էլեն ջան, չես տեսնում, քշում եմ։ Հա, ուզում ես ասես, դու Uber ես քշում։ Հա, չեմ ուզում ասեմ, կոնկրետ Uber եմ քշում։ Ես էլ հավատացի։ Ի՞նչ ես հիմա, ի՞նչ եմ անում։ Քշում ես։ Բա ասում ես, ես էլ հավատացի։ Ես ուղղակի չեմ հասկանում, թե դու ո՞նց ես արել, որ ես հիմա ստեղ քո Uber-ի մեջ եմ նստած։ Ես չեմ հասկանում, դու այդ ո՞նց արեցիր, որ հենց քո պատվերը վերցրեցի։ Դավիթ ջան, ես չգիտեի, որ դու Uber ես քշում։ Հա, գործից հետո Uber-ը միացնում քշում եմ, ես վիզ դնող տղա եմ, վատ ախի։ Հա, շատ լավ ես անում, որ քշում ես, ուղղակի ոնց որ սխալ տեղ ես եկել։ Այդ ցավը տանեմ, ոնց navigation-ը բերելա, տենց էլ եկել եմ։ Բայց սխալ ա բերել։ Ուզում ես ասես, դու իմ տան տեղը չգիտես, հա։ Էլեն ջան, ոնց հասցեն բերելա, տենց էլ եկել եմ, ու չհասկացա, ես դու ուր ես գնում։ Ուր էի գնում, ասենք ես ճիշտ հասցեի դրել, ես տուն եմ գնում։ Հենց էտա, ես ձեր տան տեղը լավ գիտեմ, բայց դու ոնց որ տուն չես գնում։ Ոնց, բա ուր եմ գնում։ Էլեն ջան, ուր գնում ես, էտեղ էլ բերել եմ, քեզ եմ հարցնում, ուր ես գնում։ Գիտես ինչ, ես արդեն հասել եմ ու ես գիչն եմ։ Չես կարա գնաս, Էլեն ջան, ես պատվիրատուին մինչև վերջ չհասնեմ իրա տեղը, չեմ թողնում, որ գնա։ Այդ որ երկար ժամանակ ունեցել է իմ հետ անցկացնելով։ Հա, բա շատ երկար։ Մինիմում 2 ժամ։ Ինչ։
Գրավիչ ժպիտ եւ գեղեցիկ ատամնաշար ունենալը իմ մասնագիտական հաջողության գրավականներից մեկն է։ Ես այստեղ վստահում եմ բոլորին գլխավորության բժիշկ Սահաբի, ով հաշված ժամերի ընթացքում ակնհայտ կերպով կարող է հրաշքներ գործել։ Hello doctor. Hi Mary, how are you? Welcome to our office. Thank you. Come with me. Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր եւ վստահեք նրան ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հավեր ժպիտն ու գեղեցիկ ատամնաշարը կլինեն ձեր կյանքի մշտական ուղեկիցը։ Superior Tile, Կալիֆոռնիայի ամենամեծ 10,000 square feet տարածքով տների վերանորոգման խանութ-սրահ. Tile and Stone, Laminate and Hardwood, Vinyl and Bathroom Fixtures, Sinks, Shower System, ուելի շատ ու շատ ապրանքներ։ Ներկայացված ցանկացած ապրանք առկա է պահեստում, իսկ count արտափերը առկա են տեղում առանց նախնական պատվերի։ Սիրով սպասում ենք ձեզ։ Superior Tile, ամենացածր գները երաշխավորված են։ Best price, biggest selection, excellent service. Ուշադրություն, սկսվել է ավարտական շրջանը։ Եթե ուսանողական վարկը խնդիր է դարձել, ինչ-ինչ պատճառներով չեք կարողանում կատարել անգամ նվազագույն վճարը, մի հուսահատվեք։ Դիմեք Student Optimum Services ընկերությանը։ Անկախ ձեր սոցիալական կարգավիճակից, ընտանիքի անդամների թվից, մենք կօգնենք ձեզ օգտվել ԱՄՆ կառավարության կողմից հատկացվող Student Loan Forgiveness ծրագրից, որի օգնությամբ մասնակի կամ ամբողջությամբ կմարվի ձեր ուսանողական վարկը։ Մի հուսահատվեք, շտապեք դիմել մեզ, Student Optimum Services։ Էմի, ես ինչի քնած չես։ Չեմ կարողանում քնել։ Ինչի բալես, ինչ հայրը, ինչի չես կամ քնես։ Պապայի մասին եմ մտածում։ Ախ, եմ կա։ Մամ, հիմա պապան ուր է։ Չգիտեմ։ Դու չես մտածում պապայի մասին, կարող է քնելու տեղ չունի։ Հաստատ կունենա դու դրա մասին մի մտածի։ Մամ, Էմի, Իմ ջան, մեկ-մեկ մեծերնել են փոքրերի նման նեղանում իրարից։ Բայց ժամանակը պետք անցնի։ Մամ, պապան քեզ նեղացրել է։ Դե, ոնց ասեմ։ Հա։ Ես հիմա պապային կզանգեմ ու կասեմ թող գա ու քեզնից ներողություն խնդրի։ Դու էլ կներես, հա, խնդրում եմ։ Էմի, ես քեզ քանի անգամ եմ ասել, փոքրերը մեծերի գործերին չեն խառնվում, ասել եմ թե չէ։ Ասել ես։ Դե որ ասել եմ։ Ինչ ես քո այս պուճուր սիրուն գլուխը ծարա բեռնում ավելորդ ինֆորմացիայով։ Հիմա գնա քնի, հանգստացի, առողջության դասի ես։ Չեմ ուզում որոշանաս։ Օքեյ, ջան։ Մերաշ կաղջի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես չեմ սիրում, որ ինձ նեղանում են։ Խոսանք։ Մենք արդեն խոսել ենք, դու էլ այդ արդեն ասել ես։ Բայց ես չեմ լսել պատասխանը։ Ես քեզնից չեմ նեղացել, Դավիթ ջան, չեմ նեղացել։ Չես նեղացել, բայց շարունակում ես նենց հետս խոսաս, ոնց որ անծանոթ ենք։ Մենք ընկերներ ենք ու դու այդ սահմանը անցար։ Ես նորից գծել եմ այդ սահմանը։ Այդ սահմանը էլ անցնել չի լինի։ Դաժե որ խնդրես, չեմ անցնի։ Շատ կուզեի տենց լիներ։ Ես որ մի բան ասում եմ, այդ ուրեմն տենց է։ Հիմա որ դու խնդրես էլ աղաչեսել, անգերականից ուրիշ ձև չէլ կարա լինի։ Ես մենակ ուրախ կլինեմ դրա համար։ Լավ։
Իսկ հիմա ինձ տուն կտանես? Կտանեմ, Աշոտիկ։ Բայց ուրիշտեղ։